Շնորհակալություն։ Ես կարևոր հանդիպում եւ կարևոր թեմա, որովհետեւ այն ինչ կատարվում է մեր տարածաշրջանում, այսօր չի կարող մեզ չհանգստացնել։ Այն գործընթացները, որոնք կատարվում են տարածաշրջանում, պետք է ոչ թե ուղղակիորեն այդ ողերի առաքումը, այլ ինչի կատարվում եւ քանի որ հիմնական թեմա Ռուսաստանի քաղաքականությունն է, Արարքային Կովկասում եւ առաջնահերթությունները, այսօր Արարքային Կովկասում տեղի է ունենում մի իրադարձություն, որը որ կարծում եմ մենք երկար ենք սպասել, երկրների բաժանում եմ, սկսենք Թուրքիայից, որ մենք ասում ենք, որ Արցախի հետ կապված մենք պետք է առաջնորդենք այն ծրագրով կամ այն մոտեցումներով, որ կիսում է մեզ հետ մեր ռազմաքաղաքական դաշնակիցը, մենք նաև պետք է հասկանանք, որ հակառակը դա ոչ թե արևմտյան, ինչպես ասեց պարոն Քուչերյանը եւ պարոն Քյալյանը, դուք հասարակերան իրենց ելույթներում, այլ դա թուրքական հակառակը։ Եվ երբ որ մենք խոսում ենք խաղաղության պայմանագրի մասին, մենք պետք է հասկանանք, որ խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո մեզ պետք են լինելու միջազգայնորեն հաստատված երաշխիքներ, որը որ կարող է ամրապնդել բացարձակապես այն կողմի ջանքերով, որ տարածաշրջանում ունի ռազմական ներկայացվածություն, եւ հատկապես Հայաստանում եւ Արցախում ունի ռազմական ներկայացվածություն, որովհետեւ խաղաղության պայմանագրի այլ տարբերակ ընդամենը ունենալու է թիթեռի կյանքը։ Սա մենք պետք է ստայտ հասկանանք, որովհետև այն շրջանակները, որոնք կոչ են անում ամենօրյա ռեժիմով Հայաստանի չթուլացնել տեմպերը, ինչպես ասում է ԱՄՆ պետպարտուղակուհին կինը, խաղաղության պայմանագրի ստորագրման համար, դա պայմանագիրը, որ ուղղակի ստորագրվելու է եւ 2-3 օր հետո այդ պայմանագրի մասին ոչ ոք չի խոսելու, որովհետեւ իրենց դա պետք չի։ Բայց այդ ափալ-թափալ ստորագրված պայմանագիրը ոչ միայն որևից է հարցի լուծելու, այլև ավելի է խորացնելու ստեղծված իրավիճակը։ Հետևաբար պետք է ստորագրվի մի պայմանագիր, որը որ բխելու է Հայաստանի շահերից, եւ որտեղ այն այսպես դրույթները, որոնք այսօր ձեռնտու են բոլորին, բացի Հայաստանից, Իրանից եւ Ռուսաստանից, խոսքը Զանգեզուրի միջանցքի մասին է, այդ դրույթները չպետք է լինեն։ Դա բխում է մեր ազգային անվտանգության շահերից։ Ինչ է այսօր կատարվում տարածաշրջանում։ Ըստ էության, Ռուսաստանը կարծես թե Թուրքիայի հետ հարաբերություններում հասնում է գլխավոր նպատակներից մեկին, ինչի մասին բազմիցս են նշել, որ ռուս-թուրքական այս իրավիճակային դաշնակցությունը, որը կարելի է այդպես բնութագրել, թե իրավիճակային դաշնակցություն է կամ իրավիճակային գործընկերություն, կարծես թե տալիս էին պտուղները, եւ առաջին անգամ Ստամբուլում տեղի ունեցած հարաբերություն մեջ Թուրքիան մեղադրում է Միացյալ Նահանգներին։ Նման բան երբեք չեր եղել եւ չեր էլ կարող լինել, որ Թուրքիան իր գլխավոր ռազմաքաղաքական դաշնակցին մեղադրում է իր տարածքում ահաբեկչություն իրականացնելու մեջ։ Բնական է, որ Ռուսաստանի ջանքերը Թուրքիան վերածել գազային հաբի, Ռուսաստանի ջանքերը Թուրքիան վերածել հացահատիկային հաբի, մի օր տալու են իր հետևանքները եւ իր արդյունքները մի օր տալու են այս ամենը, եւ հուն-թուրքական լարվածությունը, Միացյալ Նահանգներին անընդհատ մեղադրանքը Հունաստանին զինելու, Հունաստանին աջակցելու մեջ եւ այլն եւ այլն, այսօր արդեն Էրդողանը մեղադրում է Միացյալ Նահանգներին Իրաքի, Սիրիայի հյուսիսում ահաբեկիչներ պատրաստելու եւ այդ ահաբեկիչների Թուրքիայում կիրառելու մեջ, մի բան, որ այսպես բավականին հետաքրքիր է, եթե չասենք զարմանալի, որտեղ այդ ահաբեկիչները պատրաստում են Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի համատեղ ջանքերը, եւ չմոռանանք այդ նոր ահաբեկիչները օգտագործում են մեր դեմ 44-ը պատրաստի ջանքերը։ Եվ այդ նոր ահաբեկիչները օգտագործում են նաեւ Թուրքիայում ահաբեկչություն իրականացնելու համար։ Եթե մենք վերցնենք Ադրբեջանում եւ առհասարակ Ադրբեջանում դերով իրավիճակը եւ Իրանի քայլերը, ապա մենք ակնհայտ է դառնում, որ խոսքն ու գործը ըստ էության չեն համապատասխանում, իրենց ինչ առումով։ Մի կողմից Ալիևն ասում է, Արցախահայությունը իմ հավատացիներն են եւ ես պետք է որոշեմ, եւ ես ներքին բարակցություններ կսկսեմ իրենց հետ,
բայց մի նույն ժամանակ անում է ամեն ինչ, որպեսզի ռուս խաղաղապահները դուրս չգան Արցախից։ Սա շատ հետաքրքիր է, սրան կարելի է ուշադրություն դարձնել, որովհետև պետությունը, որ ցանկանում է վերականգնել իրենց որոշումը, իր տարածքային ամբողջականությունը եւ օր առաջ հասնել ռուս խաղաղապահների դուրս գալուն իր տարածքից, ինչպես ինքն է որոշում, ամեն ինչ անում է, որ այդ ռուս խաղաղապահները մնան օրը ցերեկով կրակելով ռուս խաղաղապահների ուղղությամ եւ կրակելով աշխատանքներ, գյուղատնտեսական աշխատանքներ կատարող այն տրակտորի ուղղությամ, որի կողքը կանգնած է ռուս խաղաղապահը։ Եվ այսքանից հետո, երբ որ մեր որոշ շրջանակներ հույսեր են կապում Բրյուսելի, Վաշինգտոնի, Պրագայի, եվրոպական այլ մայրաքաղաքների հետ, որ այնտեղ ընթանում է մարացային գործընթաց և մենք կարող ենք այդ մարացային գործընթացում շահել, կարծում եմ սա առնվազն քաղաքական կարճատեսության արդյունք է, որովհետև այդ մայրաքաղաքներում չի լուծվելու ամենակարևորը արցախայության ֆիզիկական անվտանգության հարցը։ Այդ մայրաքաղաքներում լուծվելու է մեկ հարց՝ Ուկրաինային այլընտրանք, հաղորդակցության ուղիների բացման հարց, որ իրենց բնորոշման տեսնում են Զանգեզուրի միջանցքի տեսքով։ Այսինքն էներգագիրների մուտքը դեպի Եվրոպա Զանգեզուրի միջանցքով, այլընտրանքային Ուկրաինային, որտեղ Ուկրաինայում այսօր խնդիրներ են առաջացել նաև լոգիստիկ։ Հիմա երբ որ մենք ասում ենք Հայաստանի ընդրկությունը և հայ-ռուսական հարաբերությունների այլընտրանք չունենալը, մենք պետք է նաև մի բան հասկանանք շատ հստակ։ Ցանկացած ռազմաքաղաքական դաշինք և ցանկացած ռազմաքաղաքական և անվտանգային համակարգ ունի և քաղաքական, և ռազմական, և տնտեսական բաղադրիչ։ Եվ մենք պետք է մի բան հստակ գիտակցենք, Եվրասիական տնտեսական միությունը այդ անվտանգային բաղադրիչի բաղկացուցիչ մասն է։ Եվ այսօր արդեն պաշտոնական տվյալներով Հայաստանի, Ռուսաստանի միջև ապրանքաշրջանավությունը և Ռուսաստանի և Ադրբեջանի միջև ապրանքաշրջանավությունը երկար տարիներից հետո հավասարվել է, հասնելով 3 միլիարդ դոլարի։ Նման բան չի եղել երբեք, որտեղ Ադրբեջանի հետ Ռուսաստանի տնտեսական կապերը շատ ավելի ակտիվ են և ամուր են, քան Հայաստանի հետ են եղել միշտ։ Եվ այս պարագայում, եթե մենք խոսում ենք, որ Հայաստանի ու Ռուսաստանի հետ համարյա նույնն է, որ մոտ 3 միլիարդ, ինչ-որ Ռուսաստան և Ադրբեջան, նշանակում է, որ տնտեսական առումով Ռուսաստանի հետ մեր շահերը ոչ միայն հանգնում են, այլև Հայաստանը հսկայական օգուտներ է ստանում Ռուսաստանի հետ առևտրատնտեսական հարաբերություններ հաստատելուց, ինչը չի կարող ստանալ Եվրոպական միության հետ առևտրատնտեսական հարաբերություններ հաստատելուց, չնայած մենք ունենք երկրորդ համակարգ Եվրոմիության հետ, որտեղ Եվրոմիությունը արտանում է միայն հանքակարգ, որի ավելացված արժեքը Հայաստանի տնտեսության մեջ շատ ցածր է ըստ էության։ Դրա համար, խոսելով տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններից, մենք նաև մի բան պետք է հստակ գիտակցենք։ Այսօր Ռուսաստանը ներգրավված է պրոցեսում որպես մի երկիր, ով հավասարապես ռազմաքաղաքական դաշնակից է և Ադրբեջանում, և Հայաստանում, մենք սա էլ չպետք է մոռանանք։ Եթե 22 թվականի փետրվարի 22-ին կամ 23-ին, որ կոնկրետ չեմ հիշում, ստորագրվեց Ռուսաստան և Ադրբեջանի միջև ռազմավարական գործընկերության մասին համաձայնագիրը։ Եվ այս պարագայում ոչ այլ երկիր, քան Ռուսաստանը շատ ավելի հստակ կարող է երկու իր համար ռազմավարական դաշնակից ունեցող երկրների միջև հարաբերությունների կարգավորման հասնել, քան երրորդ երկրն է, որոնք ոչ միայն տարածաշրջանը լավ չեն պատկերացնում, ինչպես պատկերացնում են մեր տարածաշրջանի պետությունները, այլև ունեն այլ շահեր, քան ունի այսօր Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանում։ Մենք պետք է նաև հստակ հասկանանք, Հայաստանի անվտանգության երաշխավորը տարածաշրջանում կարող է լինել նաև Իրանը, ով այսօր Ռուսաստանի հետ ունի շատ սեր ջերմ ռազմաքաղաքական, տնտեսական և այդ բնույթի հարաբերություններ։ Դեմ գնալով տարածաշրջանում Ռուսաստանի ներկայությանը, նշանակում է դեմ գնալ նաև Իրանին, որը հղի է շատ ուշ հետևանքներով, նշանակում է ընդունել թուրքական գերիշխանությունը տարածաշրջանում։ Սրանք են այն հարցերը, որոնք պետք է լինեն մեր արտաքին քաղաքականության օրակարգում, մենք շատ պետք է հասկանանք։ Ծիծեռնական բերդի ուշահամալիրում թաշկինակ դնել աչքերին և այդ պահին ուղղակի ցավակցել հայ ժողովրդին դա մի բան է, ռեալ քայլեր ձեռնարկել Հայաստանի անվտանգության ապահովման, այդ թվում նաև ռազմական, տնտեսական և այդ բնույթի անվտանգության ապահովման համար, դա մեկ այլ քայլ է։
այլ հարց է, որ նա ինչպես է մեկնաբանվում եւ ինչպես է դա գովազդվում, որտեղ ցավոք սրտի այն աշխատանքը, որ այսօր տարվում է տարածաշրջանում Ռուսաստանի Դաշնության կողմից, շատ ժամանակ մնում է աննկատ։ Եվ այն ռազմական գործողությունների, այսպես կտրուկ դադարեցումը սեպտեմբերյան, որտեղ ունեցավ ճակատում, շատերի համար եղավ աննկատ, բայց շատերը երևի չնկատեցին, որ սեպտեմբերի 13-ին մեր դեմ աշխատեց Բայրաքթար, սեպտեմբերի 14-ից մեր դեմ Բայրաքթար չաշխատեց։ Այդ որ ուժներ, որ կարողացավ ապահովել Բայրաքթարների չկիրառումը հայ-ադրբեջանական սահմանին եւ հնարավորություն տվել հայկական զինված ուժերին մեծ մասով վերականգնել կամ փորձել վերականգնել այն դիրքերը, որ մենք կորցրեցինք սեպտեմբերի 13-ի ավանտյուրայի եւ ագրեսիայի ժամանակ։ Այդ մասին կարծես թե ոչ ոք չի խոսում եւ ոչ մեկին հետաքրքրել չի, բայց այն որ 102-րդ ռազմաբազան տագնապով ոտի էր հանվել եւ բարձացվել է դիրքեր, այդ մասին կարծես թե եւս չեն խոսում, որտեղ մոդայիկ չի, որովհետև դեռ Ռուսաստանը դեպա պիտի անի, բայց ինչ պիտի անի, բայց դաշնային որ օրվա դաշնակցությունը։ Բայց երբ հերթը ասում ենք մեր կողմից որոշակի դաշնակցային պարտավորություններ կատարելուն, եւ մեր կողմից գոնե առնվազն հայտարարությունների տեսքով աջակցություն արտահայտելուն, մենք այլ պետություններ ենք, մեր ներքին գործը չի սա, եւ մենք այս հարցում որովիցե այսպես գործառույթ չեն կարող իրականացնել։ Ավարտելով իմ խոսքը, ցանկանում եմ մեր այն գործընկերներին, ովքեր իրենց Facebook-ի հավատարմելում օր ու գիշեր դնում են Ուկրաինայի դրոշը եւ փառաբանում են ուկրաինական փառապանց բանակին Ռուսաստանի դեմ պատերազմ վարելու մեջ, մի բան հիշեցնել, ԱՄՆ կոնգրեսական Ռոբերտ Մենենդեսի 2 օր առաջ ասված հայտարարությունը. Ուկրաինական ֆոսֆորային ռումբերը Ադրբեջանը կիրառել է Հայաստանի դեմ եւ դրա համար Ադրբեջանը պիտի պատասխանատվության ենթարկվի։ Սրանք մեսիջներ են, որոնք մենք շատ լավ պետք է հասկանանք մեր արտաքին քաղաքականությունը։ Վարելիս եւ պետք է նրանք, ովքեր են մեր իրական ընկերները, ովքեր են մեր իրավիճակային ընկերները եւ ովքեր են այն մեր կեղծ ընկերները, որոնք մեր երեսին ժպտում են, բայց մեր մեջ կետևում անում գործողություններ, որոնք չեն բխում Հայաստանի եւ հայ ժողովրդի գովանդը շահի։ Այսքանը, շնորհակալություն։